Դռներ կան, որ բացվում են 5 րոպեով, որ բավական է դու ուշադիր լինես և օգտվես այդ դռներից, քո կյանքը կարող է գլխիվայր շրջվել։ Այս արտահայտությունը, երբ որ լսեցի վերջերս, շատ դիպչեց իմ սրտին ու որոշեցի վերցնեմ որպես ճշմարտություն Աստծո խոսքից ինձ համար։ Եվ այն դռները, որոնք կբացվեն, միգուցե հենց քո դժվարության ժամանակ կբացվի մի դուռ 5 րոպեով, որ դու պիտի գոհանաս հենց քո դժվարության ժամանակ, և դրանից է կախված բանալին, որ դու այդ դռնով կմտնես ներս, և ընդամենը գոհանալուց հետո, որոշակի վայրկյաններ անգամ հետո, քո հարցը արդեն իսկ լուծված կհամարվի Աստծո մոտ երկնքում։ Այնպես որ դռներ կան, որ 5 րոպեով են բացվում։ Ուշադիր եղիր, թե ինչ ես խոսում, ինչ ես ասում և ինչ իրավիճակում ես գտնվում և այնտեղ ինչ ելք կա։ Ուշադիր եղիր, որ չկորցնես քո հնարավորությունը։ Աստված օրհնի քեզ։